Մեծարգո ազգային ժողովի փոխնախագահ, հարգելի պատգամավորներ, Հանրապետության օդանավակայանների տարածքում առանձին կարգավորում չունի տաքսի ծառայությունների մատուցման գործընթացը, ինչի պատճառով ոլորտում առաջացել են խնդիրներ, որոնք խոչընդոտում են Հանրապետություն մուտ գործող ուղևորների քաղաքակիրթ տրանսպորտային սպասարկման կազմակերպմանը։ Տաքսոմոտորային փոխադրումներ իրականացնողների համար օդանավակայանի տարածքից փոխադրումներ իրականացնելու մրցակցային հավասար պայմաններ ստեղծելու, զբոսաշրջության տեսանկյունից Հանրապետություն մուտք գործող ուղևորներին և օտարերկրյա քաղաքացիներին մատուցվող տաքսոմոտորային փոխադրումների պատշաճ որակ ապահովելու նպատակով մշակվել է ներկայացված օրենսդրական փաթեթը, որով առաջարկում են հետևյալ կարգավորումները։ Օդանավակայանի տաքսի կայանատեղից փոխադրումներ իրականացնելու համար սահմանել ATP լիցենզիայի պահանջ, որի պետական տուրքը տարեկան նախատեսվում է 200,000 դրամ։ Սահմանել օդանավակայանի տաքսի ծառայություն մատուցող տրանսպորտային միջոցների կահավորմանը, արտաքին տեսքին և տարիքային սահմանափակմանը ներկայացվող պահանջներ։ Սահմանել վարչական պատասխանատվության միջոցները ոլորտի իրավախախտումների համար։ Եթե ավելի կոնկրետ նշեմ տարիքային սահմանափակումների մասով, ապա խոսքը մինչև 7 տարեկան թեթև մարդատար տրանսպորտային միջոց ունենալն է։ Հարցը քննարկվել է տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովում, այնտեղ եղել են նաև առաջարկներ և մասնակցել է նաև ՀԿ ներկայացիչ, և պայմանավորվել ենք, որ ՀԿ ներկայացիչ հետ նույնպես առաջինից երկրորդ ընթերցում քննարկենք իրենց առաջարկները, ունենք առաջարկներ նաև օդանավակայանի կողմից, որոնք, եթե ընդունելի լինեն, առաջինից երկրորդ ընթերցում համապատասխան փոփոխություններ կարվեն։ Շնորհակալություն։